Ինչպես գիտեք, մենք սերտում ենք Ծննդոց գիրքը եւ մասնավորաբար չորեքշաբթի օրերը տրամադրում ենք Ծննդոց գրքի սերտողությանը եւ այսօր մեր 54-րդ սերտողաշարքն է եւ հասել ենք 35-րդ գլխին Ծննդոց գրքի եւ գրեթե 3 թե 4 անգամ կամ 4-րդ անգամ խոսվում է այս գլխի վերաբերյալ Ծննդոց 35-րդ գլխի, այսինքն Եվ այսօր էլ բացառություն չի կազմում, դարձյալ պետք է նայենք 35-րդ գլխից, այսինքն Ծննդոց 35-րդ գլխից պետք է նայենք։ Եվ ուզում եմ ընթերցել Ծննդոց 35-րդ գլխից 6 եւ 7 համարները միայն։ Եվ Հակոբը եկավ Լուս, որ Քանանի երկրում է, այսինքն Բեթել։ Ինքը եւ իր հետ եղող ամբողջ ժողովուրդը։ Եվ այնտեղ մի զոհասեղան շինեց եւ այնտեղի անունը Էլ Բեթել դրեց, կամ Բեթելի Աստվածը, որովհետև Աստված այնտեղ իրեն երևացել էր, երբ իր եղբոր երեսից փախչում էր։ Աստված օրհնի խոսքը։ Մենք անցյալում խոսեցինք, թե ինչպես Աստված տարբեր կերպերով, տարբեր միջոցներով դուրս հանեց, պահեց, պաշտպանեց Հակոբին եւ բերեց, հասցրեց այն վայր, այն քաղաքը, որտեղ ինքը որ ուզում էր նրան տեսներ։ Հակոբը եկավ Բեթել, Աստծո տուն, եւ Բեթել եբրայերենից թարգմանված դա է նշանակում՝ տունն Աստծո, կամ Աստծո տունը, կամ նոր կտականանյան լեզվով ասած եկեղեցին, տիրոջը, բնակավայրը։ Եվ այստեղ Աստված խոստումներ տվեց Հակոբին, ամբողջությամբ չկարդացինք, որտեղ որ խոստումների մասին գրված է։ Հակոբին, այսինքն այլևս Հակոբ չասվեց, պետքա չասենք, այլ Իսրայել, որովհետև Աստված ասեց, այլևս դու Հակոբ չես, այլ Իսրայել պիտի քեզ կոչվի։ Իսրայել, որ թարգմանաբար դարձյալ եբրայերենից նշանակում է Աստծո իշխանը։ Եվ Հակոբը զոհասեղան շինեց այնտեղ եւ զոհ մատուցեց այն Աստծուն, ով իրեն երևացել էր եւ ով իրեն փրկել էր իր եղբոր երեսից եւ ազատել էր Եսավի ձեռքից եւ անշուշտ Լաբանի հետապնդումներից, եւ հիմա այդ զոհասեղանի համար անուն դրեց, որ Էլ Էլոհի, այսինքն Էլ Բեթել երողություն, այո, Էլ Բեթել, որ նշանակում է Բեթելի Աստվածը։ Չպետք է անդրադարձ անենք մենք անցյալ մեր սերտողություններին, որպեսզի ժամանակ խնայենք, որ Իսրայելը մեծ ընտանիքով եկավ, հասավ Բեթել, բայց մինչ քաղաքը մտնելը կամ մինչ այն վայրը, որտեղ որ Աստված առաջնորդեց նրան, մենք տեսանք անցյալում, որ 3 բաներ թաղեցին բևեկնուտակ կամ կաղնու ծառիտակ, եւ այդ 3 բաները մեկ անգամ եւս հիշենք եւ շարժվենք առաջ։ Առաջին հերթին նրանք թաղեցին իրենց թերապիմները, իրենց կուրքերը թաղեցին կաղնուտակ, եւ իրենց ականջողերը, կանայք իրենց զարդեղենը տվեցին, ականջողերը թաղեցին, եւ որոշ ժամանակ հետո տեսնում ենք, որ մահացավ Ռեբեկայի դայակը, խնամակալը Դեբորան, եւ Դեբորան նույնպես թաղվեց բևեկնուտակ։ Եվ այս երեքի խորհուրդներն էլ մենք նկատեցինք եւ ուսումնասիրեցինք այդ մասին, դրանց խորհուրդները հասկացանք, որոնց մասին չպետք է անդրադառնանք։ Մեր բոլոր սերտողությունները մենք դնում ենք, տեղակայում ենք կայքի մեջ, ինտերնետային, YouTube-յան էջում, եւ կարող եք այնտեղ հետեւել։ Ուրեմն եկան, հասան Բեթել, Աստծո տունը։ Բեթելը, որ հնացած անվանում չի, ինչպես ոմանք են համարում, այլ այժմյան եկեղեցական կյանքը ասվածն է, որովհետև այսօր շատ քրիստոնյաների մեջ թերի կերպով են ընկալում այս սիրողությունը, որ սա հին պատմություն է, Բեթելը անցած բան է կամ Իսրայելին է վերագրված եւ այլն։ Սա մեր լեզվով ասած եկեղեցական կյանքն է կամ եկեղեցինը, որ համարվում է Աստծո եկեղեցին։ Եկեք մեկ համարեն նայենք առաջին Տիմոթեոս 3-րդ գլուխ 15 խոսքը, որտեղ Պողոս Առաքյալը երիտասարդ Տիմոթեոսին պատվերներ է տալիս, թե ինչպես պետք է եկեղեցում ինքը շրջի, եւ առաջին Տիմոթեոս 3:15-ը այսպես ենք կարդում. Իսկ եթե ուշանամ, պետք է իմանաս, թե ինչպես պետք է վարվես Աստծո տան մեջ, որ կենթանի Աստծո եկեղեցին է, ճշմարտության սյունը եւ հաստատությունը։ Ուրեմն Աստծո տուն, որը սյուն կամ ճշմարտության սյունը եւ հաստատությունը, սա եկեղեցին է։ Ուշագրավ է, որ Աստված այն խոստումները, որ Հակոբին տվեց,
Բեթելում չտվեց այս խոստումները Փադան Արամում, այսինքն միջագետքում, ասորիների երկրում, ոչ էլ երբ որ Հակոբը Սոկովտ եկավ, ոչ էլ Սոկովտում ստացավ Աստծո խոստումներ, եւ ոչ էլ Սուքեմում այս խոստումները ստացավ, այլ միայն Աստված խոսեց Հակոբին, խոստումները շատ հստակ տվեց Բեթելում, որովհետեւ Փադան Արամը այն տեղը չէր, որտեղ Աստված ուզում էր տեսնել Հակոբին։ Հետո Հակոբը եկավ Սոկովտ եւ այնտեղ վրաններ խփեց, դրա համար էլ այդ վայրի անունը Սոկովտ կոչվեց, որ թարգմանաբար նշանակում է վրաններ։ Սննդոց 31:3 Սակայն սա Աստծո կամքը չէր, որ չխոսեց նրա հետ եւ խոստում չտվեց։ Եվ տեսնում ենք հետո Հակոբը եկավ Սուքեմ, Սուքեմացիների երկիրը, Սննդոց 33:17 Եվ Հակոբ այնտեղ զոհասեղան շինեց, սակայն այս զոհասեղանը այն գիտակցությամբ նա չշինեց Աստծուն, կարծես իր համար, իր գաղափարով, իր սրտի ցանկությամբ այս զոհասեղանը շինեց, եւ Սուքեմը իր համար շատ հարմարավետ մի վայր էր, հարմարավետ մի քաղաք էր, բայց այնտեղ լուրջ խնդիրների առաջ կանգնեց Հակոբը, կապված իր աղջկա հետ, իր որդիների հետ, այնտեղ սպանություն եղավ եւ սիմված եղան նրանք իրավիճակներից ելնելով փախնել Սուքեմից եւ եկան միջև Բեթել հասան։ Սա չի նշանակում, որ Աստված փոխվեց կամ միտքը փոխեց, այսինքն առաջ այսպես էր ընդունում, այսպես էր համարում, հետո իր միտքը փոխեց, եւ սա այսպես չի, այլ Աստծո միտքը անփոփոխ է, նա իր միտքը երբեք չի փոխում։ Ուղղակի Հակոբի դիրքորոշումը եւ այն վայրը, որտեղ ուզում էր Հակոբին տեսնել, Հակոբ այնտեղում չէր, բայց նա ուզում էր Հակոբին տեսնել Բեթելում, Բեթելը Աստծո տան մեջ, այսինքն ասել է, թե Աստծո տանը ուրեսությունը, ինչպես կարդացինք, եւ ճշմարտության սյունն ու հաստատությունը։ Բաներ կան, սիրելիներ, որ միայն Աստծո խոստումները կամ Աստծո շնորհքները հասանելի են իր եկեղեցիի մեջ։ Այն շնորհքները, այն օրհնությունները կամ այն խոստումները, որ Աստվածանից մենք առնում ենք, խոստումներ կան կամ օրհնություններ կան, որ յուրահատուկ են, որ վերաբերվում են միայն եկեղեցական կյանքի մեջ։ Մենք այն առնում ենք միայն եկեղեցական պաշտամունքի մեջ եւ անհատապես այն չենք կարող վայելել։ Ոչ Փադան Արամում, ոչ Սուքեմում, միայն Բեթելում Աստված խոստումները տվեց Հակոբին, այսինքն միայն իր եկեղեցու մեջ կարող ենք առնել այդ հատուկ օրհնությունները։ Ուստի Բեթելում Աստված խոստումներ տվեց Իսրայելին, այսինքն Հակոբին, եւ այդ խոստումները շատ նման էին, երբ որ Աստված տվեց Աբրահամ նահապետին, որ սերունդներ կունենաս, թագավորներ կելնեն քո սերնդից եւ կշատանակը բազմանակ, ինչպես երկնքի աստղերը կամ ծովի ավազի հատիկները կամ երկրի փոշին։ Այն քաղաքներն ու վայրերը, որտեղ Հակոբը կարճատև հանգրվաններ ունեցավ, միշտ ճամփորդում էր դեպի Բեթել, դա իր մարդկային գաղափարներն էին, իր սրտի ցանկությամբ էր, իր բնավորությամբ, ինչ որ բաների հասնելու ձգտումներն էին, այսինքն նա փորձում էր շինել իր տնակը, իր կացարանը, իր վրանը խփեր եւ իր կյանքը դասավորեր իր սրտի կամեցողությամբ։ Ու սա շատ հաճախ ավարտվում էր խնդիրների կամ սխալ իրավիճակների հանգեցումով, այսինքն շատ հաճախ մարդկային անհամբերության եւ թերահավատության արդյունքում ինքը խնդիրների առաջ էր կանգնում, առերեսվում էր դժվարությունների հետ։ Երբեմն սա շատ նման է մեր հոգեվոր կյանքի ճամփորդությանը կամ մեր ապրումներին շատ նման է, որովհետեւ մենք անցյալում ասացինք, որ մենք էլ ամեն մեկս որոշ առումով Հակոբներ ենք, մեր ճամփորդության մեջ շատ նմանություն կա։ Եվ մենք էլ սիրելիներ, թե անցյալում եւ թե ներկա մեր քրիստոնյական հոգեոր կյանքի ընթացքում շատ հաճախ լինում ենք անհամբեր, ուզում ենք մեր ուզած ժամանակում եւ մեր ուզած վայրում մեր հարմարավետությունը ստեղծել, եւ հանդիպում ենք դժվարությունների եւ անցանկալի վիճակների առաջ ենք հայտնվում, ինչու, որովհետեւ դա մենք ենք կառուցում եւ թույլ չենք տալիս, որ Աստված կառուցի։ Մենք անհամբեր ենք լինում, մենք առաջ ենք ընկնում, մեր մարդկային գաղափարները, մեր մարդկային կարծիքները, մեր ճարպեկությունն ու հնարամտությունն ենք առաջ տալիս, եւ թույլ չենք տալիս, որ Տերը իր ժամանակին տա իր խոստումները, որպեսզի վայելենք իր տված խոստումները։ Առաքյալը գրում է Եբրայեցի 10-րդ գլուխ 36-ամարում, որովհետեւ համբերություն է պետք ցես, որ Աստծո կամքն անելով խոստումները ստանաք։ Ինչ է պետք, համբերություն է պետք։ Շատ հաճախ համբերության պակասի պատճառով մենք դժվարությունների մեջ ենք մեզ գցում,
Ինչու, որովհետև չենք համբերում կամ չենք սպասում Աստծուն, թերահավատ են գտնվում եւ այլն։ Եվ շատ հաճախ մեր շտապողության պատճառով կամ թերահավատության պատճառով հետաձգում ենք իզուր տեղը, որ խոստումները վայելենք, թեև գիտակցում ենք, որ մենք անհամբեր ենք, մենք անհամբեր ենք, սրբության կարիքն ունենք, անմաքուր են մեր գործերը, հաղթանակի կարիք ունենք, շատ հաճախ պարտվում ենք, բայց այս բանները իմանալով փորձում ենք ձեռք բերել մեր մարդկային ջանքերով, մեր մարդկային գաղափարներով եւ մարդկային միջոցներ ենք տրամադրում, որպեսզի այս ամենը կարողանանք կատարել մեր ուժով։ Մենք ամենում ենք մեր ուժերով, մեր խելքով կառուցել եւ ունենալ համբերություն, մեր ուժերով ունենալ սրբություն կամ սուրբ կյանքի հասնել, մեր ուժերով կամ մեր գաղափարներով հաղթանակ ունենանք, վստահելով եւ հենվելով մեր իսկ հնարամտության վրա, մեր գաղափարների վրա, բայց շատ հաճախ ցավոք սրտի ձախողվում ենք, սակայն Աստված դուրս է բերում մեզ այդ ամենի միջից եւ ցույց է տալիս ճամփան, ցույց է տալիս իր բարի նպատակը իր սիրելի զավակներին։ Քանի որ Աստծո կամքը այլ է, նա իր ընտրյալների հարցում ծրագիր ունի, նա բոլորի համար ծրագիր ունի, մանավանդ իր ընտրյալների հարցում ինքը հատուկ ծրագիր ունի, որ շատ հաճախ մենք դա չենք ուզում տեսնել։ Նա խոզում է մեզ տեսնել իր տան մեջ, նա խոզում է մեզ տեսնել իր տան մեջ, նա Աստված ուզում է տեսնել մեզ Բեթելի մեջ, եւ չգիտես ինչու մենք չհասած Բեթել ուզում ենք շուտ խոստումները ստանանք, այսինքն հոգեոր այն վիճակին դեռ չհասած Աստուծո ակնկալություններ ենք ուզում, բայց Տերը ուզում է, որպեսզի մեր դիրքորոշումը, մեր սրտի դիրքորոշումը, մեր հոգևոր կյանքի դիրքը այնպիսին լինի, որ իրոք որ Բեթելի փորձառությունը ապրենք, Աստծուն վայելենք, Աստծո սրտին մոտ լինենք, ինչպես երգի մեջ երգեցինք, որպեսզի խոստումները վայելենք։ Նախ ուզում է մեզ տեսնել իր տան մեջ, և սա դեռ չի նշանակում, որ եկեղեցում բոլորը հասել են կատարելության, որ գալիս են եկեղեցի տիրոջը տուն, արդեն կատարյալ են դարել, երբեք։ Այլ նա ուզում է տեսնել իր տան անդամներին, ովքեր լսում և հնազանդվում են իր խոսքին, ովքեր որոշում են կայացրել և ջանք են թափում ապրել Աստծո խոսքը, հետևել խոսքին, և հրաժարվել են իրենց տնակներից, իրենց մարդկային մտքերից և վրանաբնակ կյանքից, նախընտրելով լինել Աստծո տան մեջ, թափառական կյանքից Աստծո տան մեջ, կենդանի Աստծո եկեղեցում, այն սյունն ու հաստատությունն է ճշմարտության, որ համարվում է, ինչպես կարդացինք, ճշմարտության սյունը և հաստատությունը, որտեղ Աստված ինքն է ընտրել իր փառքի համար։ Աստծո ընտանիքի անդամները նրանք են սիրելիներ, ովքեր նախ և առաջ իրական ապաշխարություն են ապրել։ Աստծո ընտանիքի Բեթելի անդամները, այսինքն նրանք են, ովքեր որ վերածնված են, ապաշխարած են, ովքեր սիրեցին Քրիստոսի հայտնվելը, ովքեր չեն ամաչում լույսը փոխանցել մարդկանց, վկայելուց չեն ամաչում, և լսում և կատարում են Աստծո խոսքը, նախ և առաջ այս դիրքորոշումը և այս պատրաստակամությունն է ուզում տեսնել Տերը իր զավակների կյանքում։ Հիշենք, սիրելիներ, Նոր կտակարանից մի դեպք, երբ որ Տեր Հիսուսը մեղավոր կնոջը ներեց իր մեղքերը, ում հանդիպեց Փարիսեցի Սիմոնի տանը, Բորոց Սիմոնի տանը, Ղուկասի ավետարան 7-րդ գլուխ, և երբ որ նայում ենք այս ճանապարհորդությունը այս մի քանի համարների մեջ, այստեղ կարևոր ճշմարտություններ կա, որ ուզում եմ շատ հակիրճ կերպով ձեզ ներկայացնել, թե ինչպես մեղավոր կինը մեղքերի թողություն ստացավ տիրոջից, ով եկավ Փարիսեցի այս Սիմոնի տանը և տիրոջ ոտքերը ընկավ, իր արցունքներով ոտքերը լվաց, իր մազերով սրբեց ոտքերը և թանկարժեք նարդուսի յուղով օծեց այն, և Տեր Հիսուսը նրան ասաց, գնա քո հավատքը քեզ փրկեց, հավատքով փրկություն ենք տեսնում այստեղ, սակայն տեսնում ենք այս կնոջ կողմից մեծ սեր, որ ինքը խոնարվեց, առաջին Կորինթացից 11-րդ գլխում խոսում է այն մասին, որ կնոջ փառքը իր մազերն է, այդպես չէ, կինը իր փառքով խոնարվեց Քրիստոսի ոտքերի առաջ և նրա ոտքերը սրբեց, չորացրեց, և Փարիսեցի Սիմոնին ցույց տվեց, որ այս կնոջ հանցանքները, մեղքերը թեև շատ էին, բայց ինքը շատ սիրեց, քանի որ ներվեց իր հանցանքները։ Ինչևից է, տեսնում ենք, որ հավատքով փրկվեց այս կինը, և այս տեսանի մեջ տեսնում ենք հավատքով փրկություն, հետո այս կինը սիրեց փրկչին,
Հետո կարդում ենք, որ դևերից ազատագրված որոշ կանայք, ովքեր որ ազատագրված էին դևերից, ծառայում էին Տիրոջը։ Եվ ծառայում էին իրենց ստացվածքով, գրված է։ Հետո Տերը խոսքը նմանեցրեց սերմին, որպես բարի հունդ, որ սերմնացանը ելավ ցանելու, և 4 տեսակի հողերի մասին խոսվեց, կամ սրտերի, մարդկանց տեսակների մասին խոսքը գնաց, և ով բարի հող էր հանդիսանում, նրանց սրտերում խոսքը արդյունք տվեց և պտուղ տվեց։ Հետո Տերը խոսեց վկայելու, լույսը կարևորելու մասին, և ասաց, որ ճրագը, որ վառում են, չեն դնում գրվանի տակ կամ մահիճի տակ, այլ բարձր տեղ են դնում, որպիսի, որ աշտանակի վրա, որպիսի լուսավորի շրջապատը և մարդիկ լույսը տեսնեն։ Այսինքն, մի ուրիշ առիթով էլ ասես, դուք եք աշխարհքի լույսը։ Հավատացյալ, ով փրկված է, հավատացյալը պետք է սիրիր փրկչին։ Սիրեցիր, պետք է ծառայես քո սիրելի փրկչին։ Ծառայում ես, պետք է որպես լույս լինես և վկայես մարդկանց առանց համաչելու։ Հետո կարդում ենք, որ այսինքն մինչև 8-րդ գլուխ 21 համարն է այս ճանապարհորդությունը գալիս։ Եկան Տեր Հիսուսի մոտ, ոմանք և ասեցին, Տեր, ասեցին, քո մայրը ու եղբայրները դրսում քեզ սպասում են։ Եվ Տեր Հիսուսը ինչ պատասխանեց, ասաց. Նրանք են իմ մայրը և եղբայրները, ովքեր լսում են Աստծո խոսքը և կատարում են այն։ Այսինքն, ովքեր են իմ ընտանիքի անդամները, ովքեր են իմ տան անդամները, եղբայր, քույր, մայր, սրանք ովքեր են, սրանք ընտանիքի անդամներ են, իսկ ովքեր են նրանք, ովքեր որ եկեղեցի են գալիս, ովքեր որ լսում են խոսքը և կատարում են խոսքը։ Այսինքն, փրկված հավատացյալից մինչև Աստծո ընտանիքի անդամ դառնալը, այս կարծես կարճ ձևով ես ձեզ ներկայացրեցի, ինչպիսին պետք է լինի հավատացյալի ապրումները, նրա սրտի դիրքորոշումը։ Փրկված ես, պետք է սիրես քո փրկչին, պետք է ծառայես նրանց, չես կարողանում ծառայել, քո ստացվածքով կարող ես ծառայել, ինչպես այս կանայք, որ ազատագրված էին դևերից։ Հետո լույս պետք է լինես, հետո պետք է լույսդ չամաչես, տարածես, քո վկայությունը տաս, ի վերջո խոսքը լսես և կատարես, որպեսի համարվես Աստծո ընտանիքի անդամ։ Ուստի, դու կարող ես լինել Բեթելում, դու կարող ես լինել եկեղեցիի մեջ, սակայն ընտանիքի անդամը չհամարվես, և այն պատճառով, որ խոսքին չես հնազանդվում։ Ուրեմն խոսքին հնազանդվելը, խոսքը կատարելն է, որ Աստծո ընտանիքի անդամ ես դառնում, այսինքն Բեթելի բնակիչ ես դառնում։ Գուցե լսում ես խոսքը, բայց ինչ օգուտ, եթե չես հնազանդվում խոսքին։ Եվ Հակոբի զոհասեղանը ցույց է տալիս, սիրելիներ, կարդացինք, որ զոհասեղան շինեց այն Աստծուն, ով իրեն ազատագրեց կամ փրկեց Եսավի ձեռքից, ցույց է տալիս նվիրվածություն, իր նվիրումն է ցույց տալիս զոհաբերությունը, ասել է, թե ես ուզում եմ իմ փրկչին պաշտել, նրա ներկայության մեջ ապրել, և սա է Բեթելի փորձառությունը։ Բեթելի կյանքը անհատական վերափոխված անհատից է սկսվում և անշուշտ հավաքական ընտանեկան պաշտամունքի մեջ։ Եկեղեցին հավատացյալների տունն է և սիրելի քաղաքը։ Պողոս Առաքյալը շատ հստակ է գրում Եփեսացիս 2-րդ գլուխ 19 համարում. ուրեմն այսուհետ օտար և պանդուղ չեք, այլ սրբերի հետ համաքաղաքացիներ և Աստծո ընտանիք։ Եկեղեցին սա է, ոչ թե պատերը, քարերը, ժայռերը, չգիտեմ, գեղեցիկ սարդարված սրբապատկերներով 4 պատերն են եկեղեցին։ Եկեղեցին, սիրելիներ, հավատացյալների հավաքն է, խումբն է, ովքեր Աստծո խոսքը սիրում են, ովքեր Աստծուն սիրում են և պահում են նրա խոսքը։ Ուրեմն եկեղեցին հավատացյալների տունն է և սիրելի քաղաքը։ Եկեղեցին Աստծո աչքում չափազանց կարևոր է, Աստծո աչքի բիբիպես է եկեղեցին, որովհետև այն փրկագնված է Գառնոկի արյամբ, Աստծո որդին իր արյունով ծախուարավ եկեղեցին, և ինքն է եկեղեցու գլուխը, և մի օր պիտի որպես փեսա իր հարսին միանա։ Սա կարևոր է, և կարևոր է, որ մենք գիտակցենք և մեծապես գնահատենք եկեղեցին։ Եթե Աստված կարևորում է եկեղեցին, մենք նույնպես պետք է կարևորենք Աստծո եկեղեցին։ Ոմանք ասում են, ինչ իմաստ ունի գնամ եկեղեցի, Աստվածի մեջ է բնակվում, ինչ իմաստ ունի գնամ եկեղեցի, Աստված ինձ հետ, ես փրկված հավատացյալ եմ, տուն Աստվածաշունչ ունեմ, աղոթում եմ, կարդում եմ, երբեք, սիրելիներ, Քրիստոսի հոգին այսպիսի մտածելակերպով մարդու հետ գործ չի ունենա։
Քրիստոսի հոգին մեզի եկեղեցին սիրել է տալիս։ Ինչ ինքը սիրում է, անհնար է, որ իր զավակներին չստիպի, չմղի դեպի Աստծո սերը և Աստծո սիրելի եկեղեցին։ Եթե Տերը մեծ արժեք է տալիս եկեղեցուն, դա նշանակում է, որ մենք նույնպես պետք է գնահատենք և արժեքավորենք, և սա Աստծո կամքն է։ Ինչը որ Աստված սիրում է և արժեքավորում է, մենք ով ենք, որ հակառակվենք նրանք, մենք ով ենք, որ չսիրենք, որպես քրիստոնյա, ամեն բանում պետք է հոժարության փնազանդվենք Տիրոջը։ Եթե Տերը մի բան սիրում է, մենք էլ պետք է սիրենք։ Եթե Տեր Աստված մի բան ատում է, մենք էլ պետք է այն ատենք։ Մենք նրա սրտի հետ պատվաստված ենք։ Աստված տեսնում ենք, որ տարիներ շարունակ, 20 տարուց և ավել, առաջնորդեց Հակոբին և բերեց մինչև Բեթել։ Միգուցե Տերը քեզ կանչեց, եկել ես եկեղեցի, բայց եկեղեցական կյանքը չես ապրում, եկեղեցու խորուրդը չես հասկացել։ Հակոբին Աստված երևաց, Հակոբը հավատացյալի զավակ էր, Իսահակի որդին էր, հավատքով մարդ էր, բայց մինչև եկավ Բեթել տարիներ անցավ։ Այսինքն մինչև հասկացավ, մինչև եղավ այն վայրում, այն սրտի դիրքորոշմամբ, այն փոփոխված Հակոբով, մինչև Իսրայելի չվերածվեց, ինքը Բեթելի կյանքը չհասկացավ։ Հասկանում եք, մինչև որ Աստված կոչվեց ոչ միայն Աբրահամի և Իսահակի Աստված, այլ Աբրահամի, Իսահակի և Հակոբի Աստված։ Իսկ այստեղ առաջի անգամ կարդում ենք Բեթելի Աստված, Էլ Բեթել։ Մինչև այդ Աստված Աբրահամի, Իսահակի Աստված էր, բայց այստեղ առաջին անգամ հանդիպում ենք այս խոսքին, Էլ Բեթել Աստված, Բեթելի Աստվածն է։ Եվ Բեթելը վերջնական հանգրվանն է երկրի վրա։ Այս աշխարհքում Աստծո համար եկեղեցին այն հանգրվան, այն տունը, որտեղ ուզում է, որ մենք լինենք, սիրենք, և եկեղեցին դա խառնի ճաղանջ մի խմբավորում չի, ոչ էլ կազմագերպություն աշխարհային, այն փրկյալների ժողովն է, որոնք աշխարհից դուրս են կանչված, և հունարեն բառը եկեղեցու դա է նշանակում, էկլեսիա, աշխարհից դուրս կանչվածների հավաք, ժողով, ովքեր որ դուրս են կանչված Աստված պաշտելու համար, և եկեղեցին Աստծուն փառավորող պետք է լինի, եկեղեցին Քրիստոսի թագավորությունը ընդլայնող, մեծացնող Սուրբ ժողովուրդը պիտի լինի։ Եկեղեցու թեման շատ ընդարձակ է, չեմ ուզում այսօր եկեղեցու վրայով մանրակրկիտ խոսենք, սակայն հակիրճ ասած, եկեղեցում Աստված նաև պահանջում է կարգ ու կանոն սիրելներ։ Ես մեծապես գնահատում եմ այն հավատացյալներին, ովքեր պարտաճանաչ գալիս են եկեղեցի, ովքեր սիրում են եկեղեցին։ Սա մեծապես գնահատելի և Տերը պետք է վարձատրի ձեզ, որովհետև եթե Տերը սիրում է եկեղեցին, եթե դու էլ ես սիրում եկեղեցին, ուրեմն դու հասկացել ես նրա կարևորությունը, Աստված օրհնի քեզ։ Աստված նաև պահանջում է կարգ ու կանոն եկեղեցում, ըստ իր խոսքի համաձայն, որովհետև Աստված կարգ ու կանոնի Աստված է, և իր եկեղեցին իր տնտեսության մեջ ինքը կարգեց կարգը և կանոնը, իր եկեղեցու մեջ դրեց նախ և առաջ կարդում ենք առաքյալներ, հովիվներ, վարդապետներ, ուսուցիչներ, այսինքն բոլորը եկեղեցում ընդհանրական շինության համար, և Աստծո խոսքը ասում է, որ ձեր առաջնորդներին հնազանդվեցեք։ Սա շատ կարևոր է, եթե մենք մեր առաջնորդներին չենք հնազանդվում, մենք չենք կարող Աստծուն հնազանդված զավակներ համարել մեզի, եթե իր ընտրյալ ծառաներին, տնտեսներին առենք համարում։ Իր զավակները կարգեց, իր ծառայողները կարգեց, ովքեր ծառայում են եկեղեցուն որպես հավատարիմ տնտեսներ, հոգիների փրկության և հոգևոր շինության նպաստման համար, Աստծո փառքի համար։ Ես մի քանի համարներ եմ ուզում ձեր ուշադրությանը հանձնեմ, ափսոս չեմ, հնարավորություն չունեմ պատի վրա ցույց տամ, որոնք ցույց են տալիս, թե ինչ է եկեղեցին։ Կարճ 12 անվանումներով, կամ անուններով ներկայացնեմ, թե ինչ է եկեղեցին, կամ եկեղեցու անվանումները։ Առաջերդին, եկեղեցին սուրբերի ժողով է, ըստ Սաղմոս առաջին գլուխ 5 համար, 149 առաջին համար, ուրեմն առաջերդին սուրբերի ժողով, երկրորդ հերթին Քրիստոսի հոտը, Հովանուտաս 16, Մարկոս 14-27, եկեղեցին Աստծո շինությունն է, առաջին Կորինթացից 3-9, Մաթևոս 16-18, Աստծո տաճար, առաջին Կորինթացից 3-16, Գործ Կարաքելոց 17-24, որպես Քրիստոսի մարմին, Եփեսացի 1-22-23, և Կողոսացի առաջին գլուխ 18,
Գառնուկի կինը հայտնության 19-րդ գլուխ 7 համար, Աստծո ժառանգություն, Եսայի 19:25, Եփեսացի 1:18, Աստծո մշակություն, Հովանու 15:1, առաջին Կորինթացի 3:9, Աստծո տուն, առաջին Տիմոթեոս 3:15, առաջին Պետրոս 4:17, հոգևոր տաճար, առաջին Պետրոս 2:5, Աստծո քաղաք, Սաղմոս 44:6 և Եփեսացի 2:19, ճշմարտության սյունը և հաստատությունը, ինչպես կարդացինք առաջին Տիմոթեոս 3:15 համարում. Սա է Բեթելի նշանակությունը, սա է եկեղեցու խորհուրդը, սա է եկեղեցու անունները, և Աստված Բեթելի Աստվածն է, իր եկեղեցու Աստվածն է, նա հոգացող, կերակրող փրկիչն է եկեղեցու, և մենք ամեն մեկս մեկ անդամ ենք եկեղեցու, ամեն մեկս անդամներ ենք իրար։ Եթե Քրիստոսի արյան փրկագնված ես, եկեղեցու անդամ ես, որովհետև միացած ենք Տիրոջը, ուստի Բեթելի կյանքը դա Աստծո հավանած կյանքն է, ես ձեզ քաջալերում եմ, որպեսզի սիրեք եկեղեցին, որի համար Աստված թանգին վճարեց, սիրեք եկեղեցին, բարձրացեք եկեղեցին, որովհետև Տերը մեծապես գնահատեց եկեղեցին, և այն հոգևոր օրհնությունները, որոնք վայելում են եկեղեցում, այն անհատապես չենք կարող ստանալ կամ վայելել, որոշ օրհնություններ, որոշ խոստումներ, մենք սկզբից ասացինք այս մասին, որ Աստված օրհնում և խոստումներ է տալիս, հատուկ են եկեղեցում, բաներ կան, որ մենք չենք կարող անհատապես վայելել, այլ եկեղեցու պաշտամունքի մեջ կարող ենք վայելել։ Աստված օրհնի ձեզ, մենք այստեղ կանգ առնենք, այսօր ավելի շատ խոսեցինք եկեղեցու մասին, որովհետև Բեթելի վրա կանգ առնելը չէր լինի անտարբեր անցնենք, որովհետև Բեթելի խորհուրդը պետք է ավելի լավ հասկանանք։ Տեր օրհնի ձեզ։